Kır önce tasileyim, yer kuşurdum. Sirte çi darel, o delika darel. Daranın çetak kurtes inç var kıta. Խնդրում եմ խոսի որդեդ։ Ամեն դեպքում իստվում եմ անասանը վախացնում ու վերջում ինչ-որ բան կանի։ Գոշ, մարդա մահացել։ Ուրախ կլինեիր, որ հիմա նշանս մեռած լիներ։ Արթուր, Արթուրը հիմա չի կարող խոսել։ Դուք ով եք, ինչ ա եղել, ինչի եք Արթուրի հեռախոսով զանգում։ Արթուրի կինը, անունը Սարյաննա է։ Ով? Երեք նամակ Բելլայից, այսօր Armenia TV-ի եթերում։